Դերասանուհի Շուշաննա Թովմասյանն ու նրա ամուսինը ռեժիսոր Վահե Սայանը արդեն մի քանի տարի է, ինչ բնակություն են հաստատել Միացյալ Նահանգներում։ Ու չնայած այն բանին, որ Շուշաննան այստեղ գլխավոր դերերի պակաս չուներ, ընտանիքն իրեն ավելի հարմարավետ է զգում Հայաստանից դուրս։ Ինչպես զույգի ավագ որդին, մի կան, այնպես էլ նրանց երկրորդ որդին ծնվեցին Միացյալ Նահանգներում։ Այո, ուղիղ 7 ամիս առաջ լույս աշխարհ եկավ Շուշաննայի տղան, Ադամը։ Այդ մասին տեղեկանում ենք դերասանուհու Ինստագրամյան էջից։ Նա որդու հետ լուսանկարեր հրապարակել ու գրել. «Շնորհավոր 7 ամսականդ, իմ սեր»։ Առաջարկում ենք դիտել հրապարակումը և մի քանի այլ լուսանկար։